արեց։ Ուտելու որպես իր մարմինը։ Ուգինին։ Օրերս Արարատյան հայրապետական թեմի առաջնորդարանում կայացավ Վերնատուն քրիստոնեական օպերետի պրեմիերան։ Երևանի համայնքի ոսկեհատիկ մանկապատանեկան հոգևոր թատրոնը հիմնադրվել է 6 ամիս առաջ։ Վերնատունը առաջին ներկայացումն է։ Բոլոր դերասաններն էլ սկսնակ են։ Բեմադրության, լիբրետոյի և երաժշտության հեղինակ Հրանտ Աղաջանյանի կարծիքով մանկական քրիստոնեական օպերետը Հայաստանում երբևէ չի բեմադրվել։ Իհարկե, այստեղ ներկայացում են նրանք որպես առաքյալներ, որպես այլ գործող անձին հասկանալի է, որ դա տարիքային համեմատությամբ բնորոշ չէ, բայց բնորոշ է նրանով, որ այստեղ երեխաները իրենք են կարծես թե քարոզում քրիստոնեությունը։ Հույս ունեմ, որ այս աշխատանքը մեր միանգամյա չի լինի, այլ հետագա ընթացք կստանա նորանոր բեմադրական բեմադրության փորձերով, և կարծում եմ սա էլ իր յուրովի դերակատարությամբ մեր հոգևոր քարոզչության իր բարի պտուղները կբերի մեր հայ ժողովրդին։ Ոսկեհատիկ թատրոնում 20 պատանի դերասան կա, 12-ն ընդգրկվել են Վերնատուն օպերետում, մյուսները նախապատրաստում են նոր ներկայացումներ։ Բազմաթիվ փորձերի ժամանակ պատանի դերասանները նորովի են ընկալում ավետարանական հայտնի իրողություններն ու պատմությունները։ Ինձ իմ դերը սովորեցրել է համեստություն, քանի որ մայրամ աստվածածինը եղել է ամենահամեստ կինը, և այդ իսկ պատճառով աստված ընտրել են նրան։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ արքեպիսկոպոս Գճոյանը ոսկե հատիկ մանկապատանեկան հոգևոր թատրոնի դերասաներին նոր կտակարաններ նվիրեց։ Ծանոթացավ նաև Էրեբունի համայնքի հոգևոր դպրոցի սաների աշխատանքներին։ Ստելա Գևորքյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։